hisi mes. Asi kerjakan campur cegang. Hama im khos ke do yepes lesen. Hami bunsteng es di bebertsanal. Shunches katrema, mech kesel kotrem. Achi, heri kazah lestan ilmi. Mech kat kotrema tana kenair. Kshelva kisin pajarir engel. Lise batskaler, champakang neir. Hama smeste hivant kanikes, ham amenanchin meidan esengnem. Mahanaya petk, tanitse tarches. Inzel anteri kalaknes gedzem. Ես ամեն տեղ ուտ ուրեմ գնացել, դու ինձ կյանքը մտ մի տեղ տարած կաս, մի կինոն ինչա, էդ էլ չես տարել, կեզ թողան մենակ վերիս պնդպնդաս, տեղաց ես վերջին կինոն տարզաննա, են էլ օրհնվիք որդ մարդը, մի լիգ ու չմնուս հվակեց տարավ, են իրան ստաննելաց ես վախտը, դու հենց տեղ ովդ կինո ես աղջի, Թևս բրնացել չես կարեմ թե գաս, Ենա կուպարավ ու հիվանդ հալին կինո գնալն էր կեզ մենակ պակաս, Եդխի եմ պարավ, Եդխի եմ հիվանդ, Վայ թե հլեքիրըտ ինձանի մենց չի, Մարդի հետ գնաց, աշխար ման եկավ, Մարդն էլ կողքերով պտի տագալի, Ասացը սենա, կենայիր, եկուց մի ավտո կլեր, կասեինք տանի Մինչև ռավոտ իմ սիրտը կպայթեր, ես ես կշերը լիսացնող էի, կանի իտարյա հասրաթեմել էլ, որ իմ աղբերը մի թորն ունենա, խաբար են արել, ռեխ են ծնվմա, աշխենը կարա բատանը կենա, աղջի, հիշեցի կուջահել վաղթը, կղտարի նման վազը իր տալի, իմ վաստալը դու Մի հետ է մեկ էլ, բանակի ձյեդը, հնգերոչս հետ սարնինք գնացել, դու էլ էտ օրը մոշ հվակ էիր, հենց էտ օրն եմ կեզ սարը մտեհել։ Ես էլ նշանի օրը կեզ տեհա, աղբորը տելի կետներ ու դբերել, գիտեի էլ ոչ որ մինապես են, համա իմ դիրը հենց դու իրեկ էլ։ Բա էտ հնգերը ովա ընչացու որ մեր գեղից նա ես կգիտենամ։ Հետիս ծարայած տղերանցիա, անմ նավոա, ազգը պեպանյան։ Աստի աշխենի սիրտը նվաղեց, հետով ծարսելավ, առակ թրթրած, արինը հասավ մինչև թշերը ու գլուխը կաղ գծեց ամոտխած։ Աբոն, աղբոր շատ մոդիք հնգերը, որ միշտ նայում էր տխուր, կարոտած, ուր գնար ավոն ետնեն գալիս էր, համաթեհել մի բարձ խոսած։ Մի օր էլ քիրը ճամփը մտեհավ, թե իմ աղբերը կեզ շատ ասիրեմ։ Մերոնք ուզում են գան կեզ ուզելու, ասի իմանամ դու ինչ ես ասեմ։ Ինքն էլ թե չէ, ես դեռ սվորիլ եմ, մարդի գնալը մտքումս կավոչ։ Բայց դե ավոյին շատ էր հվանըմ, լեզմն չորանար, էդ բանն ասեր ոչ։ Հերը թողուծ ոչ գնասը որի, ուզողնին էկան, նշանը դրին, ինքն էլ ոնց կարար ասեր ուզմ չեմ, ես սիրած ունեմ, են էլ են թվին։ Մարդիցը գոհեր, հաշտ էին ապրեմ, բայց ոչ սերտվուծ, ոչ էլ սերտ է հավ, մենձ ընտանիք էր տան հոգսերի մեջ, չի մացավ, թե ոնց կյանքը անցկացավ։ Հեխայի էլի, ինչի հսկանեմ, ոտս գեղիցը երբի դուրս դրած, կսվորեի, մարդ կդարնայի, կյանքը ես թե հենց էլ ծուր ճամփով գնաց։ Հրես, տեղ հասանք, ես էլ ձեր տունը, դու մտի, եսա ծխեմ եմ ու գամ։ Մերա ջան, էկա, աչկերներ ուզ լիս, բայս տանցիք ուր են, մարդ չկա։ Չի իմ գնացել են երեխի կուշտը, ավոնա եկել, խաբարը բերել, ավոյին գիտես, հիշմ ես իրան,
աղբորդ մոտիկ հնգեր նայելել, որ ավոն չլեր, ինչ տեինք անիլ, մի սհատմը ավտոյով տարավ, սախ կշեր նա չար նդի այելել, աղբորդ կողքին, սոված ու ծարավ, եկավ, թե մերա աչկդ լեսելի, եկ էլ եմ ասեմ տղածորն ունես, մտի տուն, հետը երկու բար խոսա, ես սեղան գծեմ, չասիր, հիշում ես,